Какая осень в лагерях, кидает листья на запретку. Чингачу. Арсарс газ грави димас тонел. Вот кетсвац на норман. Ара думал дай ци че жогу вапче. Вот хосела дзеб на норман. Барио цетек джан мя джама касес. И! А ги же сорчи горели. Ай кер горун, паки. Масот канан сирун. Ես նարինջ եմ սիրում։ Որը ես քո սրտի համար եմ մեռնում։ Լա լա լա։ Լա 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 լա։ Ալիք ինչ ես անում։ Ես եկել եմ ձեզ ասել, որ Արսենն ու Հրաչը ուզում են ամեն կերպ հաղթեն։ Էդի շատ լավ բան ես ասում։ Հետո ես ես կասեմ, թե ով է երրորդ մասի Ալեքսիկը։ Ալյոնա, Ալյոնաչկա, ծյոմնի է նոչի։ Դեպի ճամբար 3, վաղը, Armenia TV-ի եթերում։